ՀՄ ռադիոկայանի եթերում ինքնություն եւ արժեքներ հաղորդաշարն է։ Ողջույն սիրելի ունկնդիրներ, ՀՄ ռադիոկայանի եթերում ինքնություն եւ արժեքներ հաղորդաշարն է։ Տաղավարում են Վարդան Սարգսակյան Ասլանյանը եւ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը։ Օրնեցեք դերեր։ Աստված օրհնի։ Ձեզանից շատերը հավանաբար տեղյակ են արդեն, որ Արմենիա հեռուստաընկերությունը հերարցակում է ԱԻՓ համայնքի նախաձեռնությամբ ստեղծված և ՀՄ ռադիոկայանի կողմից իրականացվող համանուն տեսահաղորդաշարը, որն արդեն իսկ ծավալուն հանրային քննարկման սկիզբ է դրել։ Ձեզ ներկայացվող այս նոր հաղորդաշարն ըստ էության հեռուստահաղորդման ռադիո մեկնաբանությունն է, բնականաբար համապատասխանեցված ֆորմատով, ինչը թույլ կտա ինքնության և արժեքների շուրջ այս համակողմանի զրույցների մեջ ներգրավել նաև մեր ռադիոընկերների մեծ լսարանը։ Տերայր, խնդրում եմ ներկայացնեք ինքնություն և արժեքներ նախագծի ստեղծման անհրաժեշտությունը և թե հայաստանյան իրականության մեջ այս վերջին շրջանի հատկապես որ իրադարձությունները դրդապատճառ դարձան, որպեսզի գաք այս գաղափարին այս հաղորդաշարն իրականացնելու։ Ընդհանրապես պետք է ասել, որ ինքնության և արժեքների, քո սրբությունների խնդիրը միշտ էլ ուզել է մարդուն, այսինքն բոլոր ժամանակների համար ինքը շատ ակտուալ է, ով ենք մենք և ինչի վրա է մեր կյանքը կառուցված, ինչ հիմքի վրա է այն դրված։ Սրանք մեծ հարցեր են, ֆունդամենտալ հարցեր են և կարծում եմ, որ բոլոր մարդիկ գիտակցաբար կամ անգիտակցաբար փնտրում են այս հարցերի պատասխանները և նաև այս հարցերի պատասխանները շատ կարևոր են հավաքական ինքնության տեսանկյունից, ազգային ինքնության տեսանկյունից և այլն։ Բայց նաև պետք է ասել, որ ժամանակակից աշխարհում շատ սրված է իրավիճակը և կան ուղղակի սպառնալիքներ ուղված մարդկային ինքնության, դարերով ձևավորված բարոյական արժեհամակարգի դեմ։ Շատերը այս դարաշրջանը անվանում են արժեքային ջրհեղեղ, իրավացիորեն, որտեվ իսկապես ջրհեղեղի պայմաններում ենք մենք գործում, և տարբեր պատճառներով է այդ ջրհեղեղը ձևավորվել և ըստ էության արդեն դարձել է անկառավարելի։ Մյուս կողմից այս ժամանակաշրջանը նաև ինքնության խորագույն ճգնաժամի ժամանակաշրջան է և փորձում են ինչ-որ առումով մարդկությանը կամ նոր ինքնության ձևաչափեր պարտադրել կամ ընդհանրապես խլել նրանցից այն, ինչը դարերով համարվել է որպես սրբություն, որպես կարևորագույն ավանդություն մարդկանց համար, իմաստություն և այլն, և այլն։ Պատահական չի, որ ժամանակաշրջանը այս նաև կոչվում է հետ ճշմարտության ժամանակաշրջան։ Այսինքն մի պահ կար, որ բնորոշվեց post-virtue, այսինքն հետ առաքինության ժամանակաշրջան, երբ սկսեցին, այսպես ասած, լայնորեն շրջանառության մեջ դրվել, որ արդեն այդ առաքինության գաղափարը, բարոյական կատարելության գաղափարը հնամաշ է, պիտի անեսեն ինչ որ ուզում ես, դու ես որոշում, ինչն է բարոյական և ինչը բարոյական չէ, և դա հանգեցեց շատ խորը ճգնաժամի։ Հիմա արդեն եկել է մի շատ մանիպուլատիվ ժամանակաշրջան, ահռելի ճնշում է գործադրվում մարդկային գիտակցության վրա, և դրա հիմնական, այսպես ասած, թիրախը ճշմարտության զգացողությունը մարդուց խլելն է, որը կարևոր չի ընդհանրապես ճշմարտությունը, և ոչ մի հեղինակություն գոյություն չունի այդ ճշմարտության սահմանման հարցում։ Դու ես որոշելու ընդհանրապես ճշմարտությունը ինչ է, կամ ինչ-որ մի խումբ մարդիկ են որոշելու, ասելու են, ես ճշմարտությունը ինչ է, հետո իրենց այսպես ձևակերպած ճշմարտությունը պարտադրելու են ուրիշներին, և այլն, և այլն։ Եթե մարդը պիտի որոշի ինչ է ճշմարտությունը, ինչ է իմաստությունը, ինչ է արժեքը, ինչ է սրբությունը, և չկան ընդհանրապես հեղինակություններ, և մի կողմ պիտի դնի դարերով կուտակված մարդկային ճանաչողությունը, փիլիսոփայությունը, արժեհամակարգը և այլն, ես մոտարապես պատկերացնում եմ այդ մարդը որտեղ կհայտնվի վերջում, դա տանելու է լիովին հոգեկան խանգարման։ Բացի դրանից նաև հիմա այլ մարտահրավերներ են ի հայտ եկել կապված արհեստական բանականության զարգացումների հետ։ Շատ բաներ արհեստական բանականությունը ակնհայտ է, կարող է ավելի լավ անել, քան մարդը։ Եվ վերջո ինչ է սպասվում մարդուն, արդյոք մարդը դառնալու է մի դեֆեկտավորված կոմպյուտեր, համարվելու է, որ կոմպյուտերները ավելի լավ են անում և կարող ենք իրենց այնպես ծրագրավորել, որ իրենք որևէ բարոյական շեղում էլ չտան մեր ընդունված նորմերին համաձայն, հետևաբար հարց է առաջանում, իսկ ինչի է պետք մարդը։
Միգուցե պետք է ազատվել այդ մարդուց։ Դապես ինչի համար պահենք մարդկանց։ Նա այսպիսի նաև մարտահրավերներ են առաջանում, հիմա շատ լայնորեն արդեն շրջանառության մեջ է դրված ChatGPT-ն, որը դեռևս անպատրաստ վիճակում շատ ընկերություններ ունեին համանման տեխնոլոգիաներ, Google-ը եւ այլ ընկերություններ, բայց այսպես անպատրաստ առանց հաշվի առնելով բարոյական եւ մնացած այլ խնդիրները, մորալ խնդիրները, էթիկական խնդիրները կապված լինել դրանց հետ, այդ բանը հիմա նետել են բաց դաշտ։ Այդ նույն բանն է, որ երեխաներին փոքրիկ ատոմային ռումբի պես ինչ-որ խաղալիքներ տաս եւ ասես խաղացեք, որի մեջ կան բազմաթիվ վտանգներ, եւ այդ վտանգները դու ամենևին էլ չես հաշվարկել, ավելին լայն հանրային դիսկուրս չի եղել սրա շուրջ։ Սա մասնագիտական խնդիր չի, որ ինչ-որ մասնագետներն ինչ-որ բան որոշեն, խոսքը ըստայության գնում է մարդկության ապագայի մասին եւ ամենակարևոր խնդիրների մասին, ինչ է լինելու մեզ հետ, ով ենք դառնալու մենք, արդյոք մենք ուզում ենք այդպեսին դառնանք կամ այդպեսի կյանքի մասնակիցներ լինել։ Ահա այս բոլոր զարգացումները միանգամայն ակներև են դարձնում, որ այսօր ինքնության եւ արժեքների քննարկումը Հայաստանում եւ ամենուր աշխարհում հրատապ հարց է, հրատապ հարց է։ Եվ պատահական չի, որ այսօր ամենաակտիվ քննարկման թեմաներից մեկն է աշխարհում։ Բացի այդ, մենք հայերս ունենք մեր խնդիրները կապված մեր վերջին զարգացումների հետ, պատերազմի, պարտության, դրա անկալումների հետ, եւ այդ ով ենք մենքը շատ սուր հարց է դարձել, ինչպես պիտի ձևակերպենք, եւ ոչ միայն ով ենք մենք, ինչպիսին ենք մենք ուզում լինել նաեւ, պետք է դա էլ մենք ձևակերպենք։ Բացի դրանից, մենք այս 30 տարվա ընթացքում այդ ուղղությամբ լուրջ աշխատանք չենք արել մեր ինքնուրույն մշակույթի վերաձևակերպման առումով լուրջ աշխատանք չենք արել։ Մինչդեռ անկախ պետականությունը ենթադրում էր հենց այդ գործի առաջնահերթությունը, բայց մենք դրանով չենք զբաղվել, ենթադրելով, որ որոշակի ավտոմատիզմով դա ինչ-որ միտեղ դրած է, երբ ուզենք կվերցնենք, բայց դա այդպես չի, դա հարատև աշխատանք եւ սինթեզ է։ Բացի դրանից, նույնիսկ ավելի երկարատև ժամանակաշրջան, սկսած Օսմանյան տիրապետությունից, վերջացած Սովետ Միությամբ եւ այլն, մենք ըստ էության տարբեր մշակույթների մեջ ենք ապրել, տարբեր մշակույթներով ենք մեր հարաբերություններն իրար հետ ճշտել եւ կարգավորել, պահպանել ենք հոգեվոր ազգային ենթամշակութային պարեր կամ ինչ-որ փոքրիկ համակարգեր, բայց ոչ ամբողջական։ Հետևաբար մենք նաև վնասված ենք այդ տեսանկյունից, որ մենք այլ համակարգեր ենք օգտագործել եւ ինչ որ առումով չենք անդրադարձել, որ անկախության համար անհրաժեշտ է քո առանցին համակարգը ունենաս, ձևակերպես այդ համակարգը եւ ավելին դա քո անկախության հիմքն ու երաշխիքն է։ Ահա այս խնդիրները միանգամայն հստակ են դարձնում այս ամենը, որ մենք հայերս լրջագույն քննարկումների կարիք ունենք։ Հաղորդման խորագիրն արդեն իսկ բավական խոսուն է, բայց կարծում եմ հարկ է, որպեսզի սահմանենք ընդգրկումը, թեմատիկ բովանդակությունը, բնականաբար մեր քննարկումը պետք է սկսենք ինչ-որ հիմնարար արժեքների սահմանումից։ Անշուշտ ինքնության եւ արժեքների թեման շատ լայն է։ Արժեքաբանություն հասկացողությունը, աքսիոլոգիա հասկացողությունը ինքը շատ լայն եւ ընդգրկում է, բայց մենք հավանաբար կարիք ունենք որոշակի հիմքային հասկացողություններ հստակեցնելու եւ այնուհետեւ արդեն քննարկումներ ծավալելու, որպեսզի մենք հասկանանք, այ եթե մենք այսօր փորձենք սահմանել արժեքները, փորձենք վերելուծել մեր պատմությունը, փորձենք հասկանալ, թե դեպի ուր ենք մենք գնում, ինչ առաքելություն մենք ունենք, որն է, որ մեզ կարող է իսկապես բացել եւ դարձնել հզոր եւ զարգացող ազգ, որոնք են այդ արժեքները, այդ տեսանկյունից դուրս բերեինք որոշակի արժեքներ, քննարկեինք դրանք, տնեինք լայն քննարկման այդ արժեքները, որտեղ շատ կարևոր է, որ լինի քննարկում դրա շուրջ։ Մարդիկ պետք է միասնաբար քննարկեն եւ մտածեն։ Եվ այնուհետեւ միգուցե մի օր էլ ազգային համաձայնության գայինք դրա շուրջ։ Մենք չենք արել այս աշխատանքը, բայց սա շատ անհրաժեշտ աշխատանք է։ Ոչ միայն չենք արել, մենք նույնիսկ մոռացել ենք, թե ինչպես պետք է դրա մասին մտածել։ Մտածողությունը այդ ուղղությամբ չի աշխատում։ Փորձեք մարդկանց հարցնել իրենց արժեքների մասին, շատ զգացմունքային բաներ են ասում, պաթետիկ բաներ, բայց տակամտածողություն չկա դրած։
Ես որպես նպատակ այս քննարկումների գտնեի հետևյալը, որ սա ոչ թե ինչ որ մի բան է, որ մենք գիտենք ու ուզում ենք մարդկանց պարտադրել։ Ոչ, մենք փնտրում ենք։ Մենք ուզում ենք մտածողություն ձևավորել, քննարկման հարթակ ձևավորել, իրար հետ խոսել, զրուցել, մտածել, փնտրել, որտեղ միայն այդ դեպքում է, որ մենք կարող ենք գտնել, ով չի փնտրում, չի գտնում, ով չի մտածում, չի գնում դեպի ճանաչողություն, ինքը ճշմարտությանը չի հասնում, որովհետև այստեղ չի քու ջանք է պետք։ Կուզենայի, որ սա լիներ լայն քննարկման առարկա, որպեսզի մենք դա դուրս բերենք։ Բացի դրանից, երբ որ մենք ասում ենք ինքնություն, ինքնություն ասելով մենք ինչ ենք հասկանում, այդ ինչ առանցք է, ով ենք մենք կամ ով եմ եսը, ինչ հասկացողություն է, ինքը հարաբերական է, ոնց ուզեմ կարող եմ փոխել, թե իր մեջ կա մնայունը, ամփոփողը, հավիտենականը, սա զուտ ժամանակավոր իրողություններով պայմանավորված մի բան է, թե դեպի հավիտենականություն գնացող ինչ-որ մի բան է։ Համաձայն աստվածաշնչյան պատկերացումների, մարդը աստծո պատկերն ու նմանությունն է, իսկ ինչ է նշանակում այդ պատկերը և նմանությունը։ Եվ արդեն ազգեր է տեսանկյունից ինչ են կրում, ինչ պատկեր և նմանություն են իրենց մեջ կրում։ Արդյոք դա փոփոխման ենթակա է, ես կարող եմ որոշել, թե իմ ինքնությունը որն է, այսօր վաղը որոշեմ, որ ես մեկ այլ ինքնություն ունեմ, թե դրա մեջ կա մնայունը, նաեւ ես կարող եմ իմ գենետիկ համակարգը փոխել, կենսաբանական համակարգը, չեմ կարող, դա ունիկալ կոդ է, որ ես ունեմ, կան այդպիսի ունիկալ հոգևոր կոդեր, թե գոյություն չունեն։ Ես իհարկե չեմ ասում, որ ինքնության կոնտեքստի մեջ փոփոխություններ հնարավոր չեն, հնարավոր են ինքնության նոր ձևերի նույնիսկ առաջացումը, ստեյության ցանկացած մարդկային խումբ, որ որոշակի արժեքներով միավորվում է, նույնիսկ որոշակի ասենք աշխատանքային միավոր է ստեղծում կամ դպրոց է ստեղծում կամ ինչ-որ մի շարժում է ստեղծում, ինքը ասոցացվում է դրա հետ և դա դառնում է իր ինքնության ինչ-որ չափումներից մեկը։ Մենք կարող ենք նոր ինքնության ինչ-որ չափումների մեջ մտնել, բայց դա ունի առանցք, թե չունի, և սա շատ կարևոր քննարկման թեմա է։ Ես կարծում եմ, որ մեր առաջիկա քննարկումները նվիրված են լինելու այս հարցերին, և ես կարող եմ ասել, որ եթե մենք այստեղ դուրս բերենք որոշակի արժեքներ, որոնց վրա որ մենք համաձայնվենք հիմնել մեր ազգային կյանքը, դա կլինի մեծագույն ձեռքբերում, եթե հստակություն մտցնենք այն հարցում, թե ով ենք մենք, և ինչ առաքելություն ենք իրականացնում և ինչ տեսլական ունենք, սա չափազանց մեծ խնդիր կլուծի մեր ազգի համար։ Եվ իհարկե նաև չմոռանանք մարդուն, որ այստեղ էս ամեն ինչի մեջ միայն մենք չենք, մարդը շատ կարևոր է, այ մարդ հետ ամեն ինչի մեջ, որչո հասնելու է երջանկության, թե ոչ, գտնելու է ճշմարտությունը, թե ոչ, որտև այդ ամեն ինչի արդյունքում մենք դրան պիտի հասնենք, դա պիտի իջեցնենք մարդու մակարդակի, մարդուն տանք ինքն իրեն ճանաչելու, ինքն իրեն վերլուծելու, ինքն իրեն հասկանալու որոշակի գործիքներ, մտածողություն փոխանցենք մարդուն, որպեսզի մարդը կարողանա վերլուծի և հասկանա, թե ինչն է իր համար կարևորը և ինչու է ինքը դա կարևորում։ Ես ձեր խոսքերից հետևյալ մտքերը կարտացեի, ստացվում է փաստորեն, որ մարդու ինքնությունը սահմանվում է հենց արժեքների միջոցով, մարդն իբրև անհատ, մարդն իբրև երկրի քաղաքացի, իբրև աշխարհի քաղաքացի, այդ բոլոր ինքնութենական հարցերը սահմանվում են հենց մարդու դավանած ու նրա կրած արժեքներով։ Եվ բնական է, որ այս հաղորդման շրջանակներում մենք խոսելու ենք և համամարդկային և ազգային արժեքների մասին, բայց փաստ է, որ ազգերը ունեն մի փոքր այլ ճանապարհ, քան ընդհանուր համամարդկային ճանապարհը, ունեն այլ ազգային խնդիրներ, նպատակներ, երազանքներ։ Խնդրում եմ, խոսեք Ձեր հայր մեր հայ ազգային ինքնության առանձնահատկությունների մասին, որովհետև մեր պատմությունը, մեր ազգի անցած ուղին արդեն որոշակի յուրահատկություն է մեր շնորհում, և բնական է, որ դրանք էլ մեր ինքնության ու արժեքների վրա իրենց հետքերը թողել են։ Համամարդկային այդ կոնտեքստից չկտրվելը շատ կարևոր է, քեզ մեծ պատկերի մեջ տեսնելը։ Մենք ի վերջո մի մասն ենք ամբողջական պատկերի և հավանաբար ինչ-որ դերակատարություն է տեղ ունենք։
բայց մեր դերակատարությունը կարող ենք միմիայն հասկանալ, եթե մենք հասկանում ենք, որ մենք մաս ենք եւ կոչված ենք միգուցե բոլորի համար մի յուրահատուկ ծառայության կամ առաքելության։ Փորձենք դա հասկանալ։ Թերևս պատմական օրինաչափություններին նայելով, թե ինչերի միջով է անցել մեր ժողովուրդը, մենք չպիտի գոյություն ունենայինք։ Դրամաբանությունը դա է ասում, որ անհավանական է այս ժողովրդի գոյությունը, այսպիսի սարսափելի ցնցումների միջով անցնելով, ինչպես ենք մենք կարողացել մնալ, հասնել այս դարաշրջան։ Երևի ինչ-որ նպատակ կամ այս հետ կապված, եթե մենք չենք ուզում աստվածացնել պատահականության այդ երևույթը, որ պատահականությունը կարող է ամեն ինչ անել, ուրեմն ինչ-որ իմաստ կա դրա մեջ, մենք ունենք հավանաբար մեր առաքելությունը։ Իհարկե, երբ մենք խոսում ենք արժեքների մասին, պետք է հիշել, որ այդ արժեքները համամարտկային են։ Այնպես չի, որ ինչ-որ ազգ հայտնագործել է շատ յուրահատուկ մի արժեք, որը որևէ մեկը չունի, հա, սերը բոլորի համար արժեք է, հավատարմությունը բոլորի համար արժեք է, արիությունը բոլորի համար արժեք է, չկա որևէ քաղաքակրթություն, որը փառաբանում է վախկոտ մարդուն կամ դավաճանին, բոլորը եկել են որոշակի պատկերացումների, թե ով է մարդը, եւ եթե մենք ուզում ենք նկարագրել, թե ինչպիսի արարած է մարդը, մենք այդ մարդուն նկարագրում ենք որոշակի արժեքներով եւ պահարակում ենք որոշակի չարժեքներ, հա, օրինակ ասենք պահարակում ենք եսապաշտությունը եւ գովաբանում ենք նվիրումը, համամարտկային են այդ ամենը, բայց պետք է ասել, որ արժեքների այն համախումբը, որի վրա հատկապես շեշտադրում է կատարում որևէ ազգ, այ դա ունիկալ է, ամեն մեկը ընտրում է եւ իր միջով անցկացնում է եւ նոր իմաստ է հաղորդում այդ արժեքներին, եւ ամեն մի ազգի ճանապարհը այդ տեսակետից եզակի է, իրադարձություններով, տառապանքով, ինչ գին է ինքը դրա համար վճարում, որտեւ դու կարող մի բան քեզ համար դու համարես, որ արժեք է, բայց առանձնապես դու դրա համար չես վճարել, եթե մի բանի համար չես վճարել, դա շատ արժեքավոր չի քեզ համար, ազգեր կան, որ ինչ-որ բաների համար շատ թանկին են վճարել, հետևաբար այդ արժեքը շատ ընդգծված է իրենց ազգային կյանքում, այ դրանք գտնելը եւ այդ տեսանկյունից հասկանալը, թե որ ազգը ինչ է ներկայացնում, հա, իր արժեքներով, չափազանց կարեւոր է։ Գալով մեր հայկական իրականությանը, պետք է ասել, որ իհարկե մենք ունենք մեր ծագումնաբանության մասին նախ որոշակի պատկերացումներ, եւ դրանք շատ հետաքրքիր պատմություններ են, ոմանք դա անվանում են առասպել, մտածելով, որ առասպելը թերի պատմություն է, բայց իրականության մեջ առասպելը ավելին է, քան փաստագրությունը, որտեղ առասպելը քեզ հոգի է տալիս, թևեր է տալիս, քեզ վերափոխման հնարավորություն է տալիս, փաստերը հետո գալիս են սպասարկելու առասպելներին, առասպելը շատ խորը բան է, այդտեղ քո հավաքական հավատքն է արտացոլված, քո վերափոխման ուժը։ Մենք ունենք մեր ծագումնաբանության մասին որոշակի պատկերացումների շնորհիվ Մովսես Խորենացու պատմության, պատահական չէ, որ նրան մենք պատմահայր ենք անվանում, որովհետև նա մեր ծագումնաբանությունը տարել հասցրել է մինչև աստվածային տիրույթ, ինչպես օրինակ հրեաները գիտեն իրենց ծագումնաբանության մասին, ուրեմն մեր ձևավորումը որպես ազգ, հայկի պատմությունը, հայ ազգի հիմնադրումը, այդտեղ շատ խորը բաներ կան ուսումնասիրելիք, որպեսզի հասկանանք, թե մենք ոնց ենք սկսել որպես ազգ գործել, ինչն ենք կարևորել, եւ այդ ամեն ինչից ինչ արժեքների համախումբ է բխում։ Անշուշտ քրիստոնեությունը որպես առաջինը ընդունած ժողովուրդ, դա նույնպես խորը ուսումնասիրելու կարիք ունենք, ինչ էր նշանակում, որ մենք առաջինն ենք ընդունել քրիստոնեություն, նախ ինչու ենք առաջինը ընդունել, եւ հետո եթե ընդունել ենք, դրանից ինչ է բխում։ Ոչ թե պարզապես մեծ-մեծ խոսենք, որ առաջինը քրիստոնեությունն ենք ընդունել, այլ ինչ է դրանից բխում, որ մենք ինչպիսին պետք է լինենք։ Իհարկե, եթե մեր ինքնության տեսանկյունից դիտենք, ապա Սրբոս թարգմանչը շարժում է, այն ինչ որ սկսեց 5-րդ դարում, եւ այնուհետեւ շարունակվեց նույնիսկ իր հոգևոր ժառանգականության առումով մինչև մեր օրերը, եւ պահպանեց մեզ որպես ազգ, որպես ինքնուրույն միավոր, որպես ինքնուրույն մշակույթի հոգևոր արժեհամակարգի կրիչ, եւ ի վերջո
մեր գոյատևումը որպես ազգ մեծապես կախված է այս երևույթի հետ, այս սրբոց թարգմանչած գաղափարի տեսլականի ու փիլիսոփայության հետ, ապա սա ունիկալ երևույթ է, ինչպես են հայերը կարողացել ստեղծել բաշխված առաջնորդության, այսպես shared leadership-ի մի ձև, որը հիմա ամենակենսական ձևերից մեկն է աշխարհում, կարողացել են դրա տակ դնել հզոր կրթական համակարգ և հոգևոր արժե համակարգ, աներևակայելի գեղեցկության մշակույթ և արվեստի գործեր են ստեղծել, և դա մեզ պահպանել է որպես ժողովուրդ հակառակ նրա, որ մեր մակրո ազգային, այսպես ասած, կյանքում տեղի են ունեցել ամենասարսափելի երևույթներ։ Մենք շատ երկար ժամանակ ֆիզիկական ոչնչացման այդ սպառնալիքի տակ ենք եղել, այլ ճուշտ կարելի է վերլուծել Նարեկացու Մատիանը, ինչի այս ժողովրդից ծնվել, օրինակ երկնքի հետ երկխոսության անամեծ ստեղծագործությունը եւ այլն։ Սրանք ուսումնասիրելու կարիք ունեն, բայց ուսումնասիրել ոչ թե պարզապես ուղղակի այսպես հուզվելու, ներշնչվելու համար, այլ որպեսզի մենք այդտեղից դուրս բերենք այն, ինչի վրա մենք պետք է կառուցենք մեր կյանքը, հասկանալով, թե ինչն է մեզ համար թանկը և ինչն է մեր վրա ամենաներգործականը։ Երբ խոսում ենք ազգային արժեքների սերմանման, ուսուցման մասին, հասկանում ենք, որ դա ընդհանրական, միասնական անցնելիք ուղի է, քանի որ մենք ոչ միայն օգնում ենք մարտահարացի անհատի կերտմանը ու հարստացմանը, այլ նաև ձևավորում ենք ազգային քաղաքականություն, ազգային գաղափարախոսություն։ Եվ այստեղ բնականաբար անխուսափելիորեն մենք բախվում ենք ազգային շահի գաղափարին, թե ինչ է ընդհանրապես ազգային շահը, դրա գիտակցումը, դրա ձևակերպումը, որտեվ այն արժեքները, որոնք մենք մատուցում ենք մեր հասարակությանը, ձևավորում են հանրային կարծիք, ձևավորում են ազգային գաղափարախոսություն, և շատ կարևոր է, որպեսզի այդ գաղափարախոսությունը ճիշտ առողջ հիմքերի վրա դրված լինի, որտեղ մենք վկայ ենք այդ իրողության, որ վերջին տասնամյակների ընթացքում կային կեղծ գաղափարախոսություններ հրապարակում, որոնք կործանարար հետևանքներ ունեցան մեր հասարակության համար։ Անշուշտ գաղափարախոսությունները կարևոր են, հատկապես եթե այդ գաղափարախոսությունները կեղծ չեն և իրենց մեջ էլ ունեն ներշնչանքի որոշակի ուժ, համախմբում են մարդկանց ճիշտ իդեալների շուրջ, ոչ գաղափարախոսությունը նրա համար է, որպեսզի մենք միավորվենք և ոչ թե բաժանվենք, նոր բաժանարար գծեր ստեղծենք, ուրեմն այդ գաղափարախոսությունը պիտի լինի հնարավորինս ընդգրկուն և ունիվերսալ, այն պետք է լինի ճիշտ և բարոյական, այն պետք է ունենա խիստ որոշակի տեսլական, իրագործելի տեսլական։ Մենք պետք է նաև հասկանանք, որ գոյություն ունի ազգային ներուժ և գոյություն ունի իրագործելիության հնարավորություն։ Բայց գալով ազգային շահին, կարևոր հասկացողություն է, որովհետև ինչն է մեզ ուժեղ դարձնում միասին, ինչն է շահեկան դարձնում քո ազգային պատկանելիությունը, որովհետև եթե ես պատկանում եմ ինչ-որ հանրության, դա ինձ պետք է ուժ տա, դա պետք է շահեկան լինի, ես չեմ ուզում շատ օկտապաշտական բանի վերածեմ քո ազգային պատկանելությունը, բայց դա չպիտի լինի խեղճ ու կրակություն և թշվառություն։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ հայ լինելը, եթե մենք ուզում ենք, որ դա կենսունակ լինինք, պետք է լինի ուժեղ հասկացողություն, շահեկան հասկացողություն պետք է լինի և հստակ հասկացողություն։ Նրանք ինչ է նշանակում հայ լինելը։ Բավական չի մարդուն ասես, որ հայ լինելը նշանակում է այսի ինչ, էսի ինչ, էսի ինչ, էսի ինչ արժեքները և այլն և այլն։ Շատ կարևոր է, որ մարդը հասկանա, որ ինքը պետք է ինչ-որ մի գործ անի հանուն այդ հանրության, բացի ինքն իր համար աշխատելուց, նաև հանրության համար գործ պետք է անի։ Գոյություն ունի ազգային շահի կամ հավաքական շահի հասկացողություն, հավաքական բարիքի հասկացողություն։ Դու պարտավոր ես հավաքական բարիքի մեջ ներդրում կատարել։ Բայց մի բան էլ ասեմ, որ շատ կարևոր է, եթե դա շահեկան է քեզ համար, դու շահելու ես, ավելի ես շահելու, քան միայն քո անձի մասին մտածելուց։ Եվ սա ուղղակի աքսիոմա է, ինչքան դու սերմանում ես հանրության շահի համար, այնքան էլ ավելի լավանում են քո, այսպես ասած, գործերը, որտեվ համակարգն է փոխվում, միջավայրն է փոխվում, և այդ փոխված միջավայրում դու ավելի լավ կարող ես աշխատել, ստեղծագործել և այլն և այլն։
տեսեք անգլերենում այդ common good հասկացողությունը շատ կարևոր հասկացողություն է, բայց մեր հայերիս մոտ նույնիսկ մի քիչ տարնակ հնչողություն է, հանրային բարիք, ինչ ենք հասկանում այդ հանրային բարիք ասելով, կամ հանրային շահ ասելով ինչ ենք հասկանում։ Ինչ է տարօրինակ, որտեվ երբեք մենք չենք փորձել սա ձևակերպել։ Պարզ ու հստակ մարդը հասկանա, որ ինքը եթե կատարում է այսինչ քայլերը, ինքը ծառայում է հայ ժողովրդի ազգային շահին։ Հետևաբար մենք մի քիչ կարող ենք նաև դրանով պարզեցնել ազգային պատկանելիությունը։ Այսինքն չսահմանենք այնպես, որ ինքը անհասանելի լինի շատերի համար։ Մարդ կա, ասենք, ծնվել է դրսում, հոգով իրեն հայ է զգում, բայց լեզուն չունի, չգիտի հայերեն։ Չենք ասելու այդ մարդուն, որ դու հայ չես, բայց մյուս կողմից էլ այդ հայ լինելը ինքը ինչ-որ ձևով պետք է կենսագործի, իրականացնի։ Երբ հստակ ձևակերպված է այդ ազգային շահը և մարդը կարող է ծառայել այդ ազգային շահին, որոշակի գործողություններ կատարելով, դա շատ դյուրացնում է այդ գործը։ Այլ կերպ ասած, եթե մենք ինքնության տեսանկյունից փորձենք սահմանել, կարող ենք ասել, որ ազգային շահը շատ կարևոր հասկացողություն է, և հայ է նա, ով ծառայում է հայ ազգի շահին։ Կարող են լինել շատ հայեր, որոնք չեն ծառայում այդ շահին, իրենք այլ շահերի են ծառայում։ Հետևաբար այդ մարդու ազգային պատկանելությունը ինչով է արտացոլված, ինչով։ Ոչ արժե համակարգն է տեղում, ոչ էլ իր, ոնց որ ասած, ազգային շահի ծառայելու որևէ հանգամանք կա։ Ուղղակի ինքը իր գենետիկայով կամ զուտ իրադարձությունների բերումով հայ է։ Հայ լինելու մեջ պետք է որոշակի բովանդակություն մտցնենք։ Ես կարծում եմ, որ սա ճիշտ քայլ է, սա ոչ միայն հայերին է վերաբերվում, սա վերաբերվում է բոլոր ժողովուրդներին։ Բոլոր ժողովուրդները պիտի ունենան արժե համակարգ, պիտի ունենան առաքելություն, պիտի ունենան հանրային բարիքի գիտակցություն, պիտի ունենան տեսլական, և այդ տեսլականին հասնելու իրագործելի ճանապարհային քարտեզ։ Տեսլականի մասին խոսելով, Տերեր, մենք հաճախ վկայ ենք լինում դեպքերի, երբ ինքնության, ազգային արժեքների մասին խոսող մարդիկ զրույցը տանում են հասարակության կամ գործող ինստիտուտների քննադատմանը, փնովմանը, դա կառուցողական ճանապարհ չէ, կարծում եմ։ Եվ ներկան իրականում փոփոխելը շատ դժվար է, փոփոխություն մտցնելը, նոր արժեքների սերմանումը, դա ապագայի տեսլական է պահանջում և ինչ-որ պերսպեկտիվ զարգացում։ Եվ կարծում եմ, քանի որ դուք երկար տարիներ արդեն իրականացնում եք կրթական գործունեություն, վերջիվերջո այս ինքնության ու նոր արժեքների սերմանումը դուք, կարծում եմ, դիտարկում եք որպես կրթական ծրագիր, որում հաջողելու ենք միայն նոր սերունդը նոր արժեքներով կրթելու ճանապարհով։ Բնականաբար խորքային փոփոխությունները հնարավոր են միայն կրթության միջոցով, և դա երկարաժամկետ ծրագիր է։ Մենք անմիջապես չենք կարող փոխել մարդկանց գիտակցությունը։ Իհարկե շատ բան կարելի է փոխել, սա պարզապես առաջնորդության հարց է, եթե լինի լավ առաջնորդություն, գիտակից առաջնորդություն, որը հասկանում է այս խնդիրները, ինքը կարող է մարդկանց մեջ փոխել վերաբերմունք։ Մարդիկ միգուցե ամբողջովին չդառնան այդպիսին, բայց իրենց վերաբերմունքը փոխեն այդ ամենի նկատմամբ, հասկանան գոնե, որ դա կարևոր է։ Միգուցե իրենք չեն կարող դա մինչև վերջ իրականացնել իրենց կյանքում, որովհետև տարբեր սովորույթներ կան, ի վերջո հոգսեր կան, հազար ու մի բաներ կան, որոնց տակ հայտնվել է մարդը չի կարող լիովին ոնց որ դա իրականացնել իր կյանքում, բայց կարևոր են այնքան, որ ուզենան, որ իրենց երեխաները այդպես կրթվեն, ճիշտ արժե համակարգով ձևավորվեն, կարողանան լինել կրիչները այդ ամենի ինչի։ Ճիշտ առաջնորդությունը և այդ արժեքների քարոշչությունը կարող է անմիջական ազդեցություն ունենալ մարդկանց վրա և նրանց վերաբերմունքը փոխել։ Եվ այնուհետև, իհարկե, մարդկանց պետք է տալ լավ կրթության հնարավորություն։ Լավ կրթության բոլոր առումներով, լավ կրթություն նշանակում է ամուր արժեքներ, բարոյականություն է նշանակում, որովհետև ամրություն չունեցող մարդը այս աշխարհում ոչ մի շանս չունի, ոչ միայն որպես հայ, որպես մարդ շանս չունի։ Այսօր դուք ցանկացած տեղ գնացեք աշխարհում, որևէ լուրջ տեղ, և փորձեք գործի անցնել, մի քանի բանի վրա հստակ նայում են նախ և առաջ ձեր արժեքային համակարգի վրա, որտեղ այդ ընկերությունները չարչարվել են տարիներով, որպեսի ձևակերպեն իրենց արժեքային համակարգը։ Կարելի ասել, որ բոլոր
հաջողված ընկերությունները հասել են այդ ամենին նախ եւ առաջ նրա պատճառով, որ իրենք ունեցել են հստակ արժե համակարգ։ Կարելի է ուսումնասիրել եւ տեսնել դա, դրա մասին ահագին գրականություն կա գրված։ Այսինքն նայում են ով ես դու որպես մարդ, ինչ գիտես, ինչ արժեքների կրիչ ես։ Այսինքն այսօր եթե մենք նայում ենք գիտական ուսումնասիրությունների վրա, թե որոնք են լինելու որոշիչ գործոններ ապագայի կրթության, բոլորը միաբերան խոսում են նրա մասին, որ կենտրոնում արժեքներն են։ Եվ մենք անշուշտ մեծ ուշադրություն ենք դարձնում դրա վրա։ Այսինքն այդ արժեքների փոխանցումը մարդու բարոյական նկարագրի երթումը շատ կարևոր է։ Մյուս կողմից կրթությունը պետք է լինի որակյալ։ Այսինքն դու պիտի տաս իհարկե լավագույն կրթությունը մարդուն, որպեսզի մարդը իր գործը, դա ճանապարհ է իր գործման։ Այլապես դու այդ մարդուն խեղճ ու գրագության ու դժվարության ես դատապարտում։ Կրթությունը պետք է լինի ամուր բարոյական հիմքերի վրա, եւ այդ բարոյականությունը պետք է լինի գիտակցված եւ ոչ թե պարտադրված։ Այսինքն մենք պետք է սովորեցնենք մարդկանց արժեքների մասին մտածել եւ ձևակերպել իրենց արժեհամակարգը, ինքնուրույն մտածել, ոչ թե պարտադրել, եւ այդ կրթությունը պետք է լինի մրցունակ։ Մենք պետք է ուժեղ հայ մարդ կերտենք։ Առանց դրա ժամանակակից աշխարհում, մրցակցային աշխարհում շատ դժվար է լինելու գոյատևել։ Շնորհակալ եմ Ձեր այս ներածական խոսքի համար։ Մենք կարողացանք այսպիսով ամփոփ պատկերացնել այս հաղորդաշարի տեսլականը, թե ինչ ակնկալիքներ պետք է ունենանք այս քննարկումներից։ Մենք Ձեզ հրաժեշտ ենք տալիս, Սիրելիուն կնդիրներ, կհանդիպենք Ֆեմ ռադիոկայանի եթերում։ Վեմ ռադիոկայանի եթերում ինքնություն եւ արժեքներ հաղորդաշարներ։ Այն ձեզ ներկայացրեց Վարդան Սարգսակյան Ասլանյանը։